Los Angeles-ում տեղի ունեցել Քիմ Քարդաշյանի եւ Ռուսաստանի դաշտուցյան նախագահի դստեր հանդիպումը նրանք հանդիպել են Los Angeles-ի ամենաշքեղ ռեստորաններից մեկում, որը գտնվում է Բարսահարք շենքերից մեկի Տանիքին՝ տվյալ ժամանակահատվածում, երբ պետքա Քիմ Քարդաշյանը եւ Պուտինի դուստրը հանդիպեին։ Այդ ռեստորանային համալիրը փակվել է մի այն դրա համար, որ պետքա Անտունի Երկու ազդեցիկ մարդկանց ինքն են զրուցել։ Նրանք տարբեր աղբյուրներ տեղեկացնում են հետևյալի մասին, որ նրանք զրուցել են իրենց հետաքրքրությունների վերաբերյալ, այսինքն՝ Քիմ Կարտաշյանը Լոս Անջելեսում եւ ամբողջ աշխարում է հայտնի եւ ունի բրենդային հակոստի եւ ոչ միայն հակոստի, այլ նաեւ քոսմետիկայի խանութները, ամբողջ աշխարում եւ գործարաններ ունի ամբողջ աշխարում, տեքստիլի։ Պուտինի դուստը ցանկանում է գնել Kim Kardashian-ի բրենդը եւ այն տեղափոխել Ռուսաստանի դաշնություն։ Այնտեղ լինել Kim Kardashian-ի բրենդի հեղինակային իրավունքների տեր, այսինքն Kim Kardashian-ը վաճառում է իր բրենդը, որը գործելու է Ռուսաստանի դաշնությունում լինելու են ընդ էգորցարաններ, ընդ էղելու վաճարկ, նաև հիատմի երկրների շրջանակներում են դեղ արդեն Չինաստան եւ այլն նմանատիպ պետություններ, որոնք այսօր Ռուսաստանի հետ շահառնակում են անկախ ամեն ինչից, պահել առևտրատնտեսային կապերը, ինչը որ Եվրոպան եւ Ամերիկան խզել են։ Այսինքն նոր բրենդներ, դեպի Ռուսաստան տանելը այս պարագայում գտնում են, որ Ճիշտ կլինի, քանի որ արդեն իրավիճակը հասել է ծայրային ծանր դրութեան, որովհետև Ռուսաստանի դաշնությունը զրկված է ամեն ինչից։ Ռուսաստանի դաշնությունը Հայաստանն է եղելա Ռուսաստան Դաշնության մի մասը Սովետի ժամանակ։ Եվ հենց այդ Սովետն էլ թույլ չի տվել, որ այս երկրները զարգանան։ Այսօր նայում է Սովետական միության նախկին պետություններին անգրագիտությունը միանշանակ վխտում է։ Ռուսաստան Դաշնությունում զարգացած են մի քանի քաղաքներ՝ Պետերբուրգը, Մոսկվան, Սոչին։ Մանրամundoջ մի քանի քաղաքներ, բայց հիմնականում այս 3 քաղաքներն են եւ հնարավոր է Կրասնադարի շրջանը։ Եվ բնականաբար աշկայական դերերության մեջ ընդտանը մի քանի քաղաք այնэл խոշոր քաղաքներ են հիմնականում լցված են միգրանտներով եւ կարելի ասել երկրորդ տեղում այդ քաղաքներում ապրում են հայերը։ Այսինքն հայերն է, չլինեն, սրանք, են, էլ չլինեին սրանք անթալապես կօգտանվելու էին։ Այդ հայերը գնացին աշխատասիրությամբ ստեղծեցին, զարգացրեցին, ապրեցրեցին, ինչպես ասումա Նիկոլ Փաշինյանը, զարգացեք եւ զարգացրեք, հայերը գնացին այն զարգացրին, ամեն ինչ արեցին եւ Ռուսաստանի դաշտությունում հաստատվեցին, որպես արդեն մի քանի հատ հայ միլիاردատեր էր։ Էլ չեք ասում, որ միլիոնատերեր էլ կան, բազմաթիվ։ Ինչը չկա Երևանում իհարկե, Երևանում, ով որ միլիոնատեր է կամ նախ քինի շրաուցուններիցა ելել կամ էլ դրսից եկած հայը այստեղ բիզնեսներ(@"ա") դրել։ Եվ սա է հայաստանի միլիարդատերերի պատմությունը, ովքեր են նրանք։ Խոսքը իարկե մեծ mass-ի մասի, mass-ն է, բայց նաև կարող է մատների վրա մի քանի հոգի հաշված այդպես լինեն, որ իրենց աշխատասիրությամբ հասել են դրան, բայց հայաստանում դա բավականին բարդ է։ Մնա wann այն դեպքում որ Հայաստանը չի եղել ժողովրդավար պետություն երկար տարիներ եւ բիզնեսը եղել է մենաշնորված։ 7 բալ երկրաշարժը գրանցվել ադրբեջանի եւ Իրանի սահմանին ադրբեջանական գյուղերից մեկում մի քանի տուն է փլուզվել կան երկու զոհ եւ երեք վիրավոր Իրանական կողմում չկան տուժածներ կա միայն 5 շենքերի փլուզում որտեղ որ բնակեցված չի եղել։ Իրանը ադրբեջանական սահմանի երկրաշարժի տեղի ունենում Թուրքիայում երկրաշարժեր են տեղի ունենում կրկին ու կրկին։ Թուրքիայում տեղի ունեցավ նաև ջրհեղեղներ, եւ Թուրքիայի ջրհեղեղները, որը տեղի ա ունենում երկրաշարժային այս փուլում, Թուրքիան գտնվում է երկու վտանգավոր գոտում՝ երկրաշարժային գոտում, որը չի դադարել եւ Անն տած կրկնվում է եւ այդ երկրաշարժերի այդ մեկտեղ ծովի մակարդակի բարձրացում, փոթորիկներ, ջրերեղներ, անձրևների անդադար տեղումներ, որը বেরում է բնականաբար արդեն մարդկային լուրջ կորուստների երկրի համար աղետալի իրավիճակի։ Թուրքիայի նախագահ Էրդողանի կողմից միջոցներ չեն ձեռնարկվում Թուրքիայի ժողովրդին փրկելու համար։ Թուրքիայի նախագահ ինքը իրականում կակաթունի Հայտական ժողովրդի վրա ինքը այս պայծրությամբ մտածում է երկրաշարժի հետևանքները վերացնելու նպատակով իրականացնեն մի քանի միլիարդ դոլար արժացուց տենդեր, որը կշահի Թուրքիայի նախագահի Որթին Էրդողանի Որթին կշահի այդ տենդերը, իսկ Չինարական կազմակերպությունները կսկսեն Չինարական աշխատանքներ Թուրքիայի աղետի գոտիներում, որը թաղամասեր նոր շենք շինություններ մի խոսքով մարդկաստներով պետք է ապահովեն երկրաշարժից հետո այդ ամեն ինչը կանի Թուրքիայի նախագահի ворթու կազմակերպությունը երկրից կվերցնեն մի քանի 100 միլիարդ դոլար գրոշներով այդ շենքերը կկառուցեն անորակ շինանյութերով ու կստացվի որ երկրորդ երկրաշարժի ժամանակ կրկին նույն պատկերն է գրանցվելու այսինքն նորակառույց շենքերը չեն դիմակայելու երկրաշարժին։ Չնայած դրան, որ այսօր Թուրքիայում այնպեսի մեծ աղերտեղի ունեցա, որ Թուրքիայի ժողովուրդը պետք է արդեն մտածի սեփական երկրում իշխանություն փոխելու մասին։ Հայաստանի հանրապետությունում վտանգ են տեսնում երկրաշարժի։ Հայաստանի հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարը գտնում է, որ կա հավանականություն, որ Երևանում կլինի երկրաշարժ, այսինքն կարող է լինի երկրաշարժ։ Օրնականաբար ոչ միայն Երևանում աշխարի ցանկացած կետում եւ մանավան տայնկետերում որտեղ կա սեսմիկ անկայունություն եւ անդադ լինումա ցնցումներ ինչպեսին մեր տարածաշրջանն է, ցանկացած քաղաքում, ցանկացած գյուղում, ցանկացած վայրում, ցանկացած ժամի կարողա լինի երկրաշարժ։ Բայց մենք պետքա տվյալ երկրաշարժին պատրաստ լինենք այսօր Երևանի, նայում ես։ Հասկանում ես հետեւյալը, որ փրկության տոկոսը լինելու է 0։ Հերիք չի սովետական միության ժամանակվա կառուցված շենքերեն, բազմաբնակարան ժողովուրդի շենքերը մեջից կանդել կերելա, մի բան